Աշնանային մի առավոտ արևն ամպին իր մոտ կանչեց։ Ապա նայիր, արքաները մեր անտառի հավաքվում են մեծ խորհրդի։ Տեսնես ինչ են ուզում անել։ Արի իջնենք, մենք էլ լսենք։ Արևն ամպին գիրկն առնելով, իջավ հասավ արմավենուն, թևերը լայն բացելով, եկավ արքան թռչուններին։ Ասեք տեսնեմ, գիտե՞ք նրան։ Հետո եկավ հպարտ տեսքով, արքայական իր քայլվածքով։ Ճանաչեցի՞ք նրան, ասեք տեսնեմ։ Այս ամենին լուրջ նայելով, հետևելով ու խորհելով, հանկարծ խոսեց արքան համեղ ու հյութալի մեր մրգերի։ Ապա նայեք, հավաքվել ենք արքաներով թե երկրային, թե երկնային, ու նմանվել ենք պատառին։ Թող այսուհետ նա էլ դառնա արքա տառը այբուբենի։